Վանեսյանը այսօր անցկացնում է միտինգ Լավանում։ Դիում է Վանեսյանին։ Վանեսյան, դու ասացի, որ դու ես գալի հրապարակ ազատության, եւ դու չես գնա, այսինքն դու կարաս գնաս, լողանաս, չգիտեմ, թրաշվես, հաց ուտես, գաս։ Մինչև չասես իշխանապողության։ Ասեմ, որպեսզի որոշակի Ուկասանը, պարակտամ անդիմությանը եւ այլը։ Ուրեմն արի ցես պայմանավորվենք։ Հանգրային ձայնը աջակցում է քեզ օտիդո։ Չնայած նրան, որ դու ըլնելով ԱԾ-ի մինիստր, մատդ մատին չես տվել, սաղի փակցրել ես։ Մեկ։ Չնայած նրան, որ դու կանալ ասացիր խի հայ մարդու տունը քանդեմ, այսինքն ապուրինի գույքով, ապուրինի գույքի բն վերաբերել, այսինքն գրփել ես, չրփել ես, թալանել ես, Գասպարյան Ովա, տունը ցարքել ես, կամ առել ես, խլել ես։ Մենք է տունը քո ձեռքը չենք խլում։ Դու հայ մարդ ես։ Դու կասացնել իշմի չէ՞, բանեցա։ Ահա։ Հիմա նայի։ Հենց ես միտինգ ես անում, իշխանապողություն ես ուզում։ Ես ուզում նաև հասկանալ ուրեն քո պատիվունները, թագուհի, մագուհի, տարոն, մարոն եւ այլն, ուրեն կողը չեն, չկան։ Լավ։ Նայի, հանրային ձայնը քու հետ է։ Ես իրոք կոչեմ անում, գան, միանան, ցույցեր, միտինգներ, ով կա չկա, եթե իշխան անդիմություն կա, թող միանա, կարեն, կարեն, մեղայս։ Վանեցյանի։ Բայց Վանեցյան, եթե դու հանկարծ ցույցը դադարեցրել ես եւ տուն ես գնացել, դու դառնում ես հանրային ձայն հաղորդաշարի թիրախը։ Հելել ես, attention, ես սաղս եմ գնել միտինգ կանենք։ Հիմա դու հելել ես իշխանապողություն անելու, ես գոհ եմ։ Ոտ եմ որ ասում, գլանուս, հելել ես անելու, արա։ Ամեն ինչով աջակցում ենք, ժողովուրդ, միացեք Վանեցյան Արթուրին։ Ուզում եմ տեսնեմ, ովքեր են քեզ գալու միանալու եւ արդյոք քեզ հաջողվելու է իշխանապողություն անելը։ Եթե դու իշխանապողություն չարեցիր եւ մի գեղեցիկ օր հելար գնացիր դու, հետո պարլամենտ, մենք ալու չենք եղանում։ Հանրային, քեզ եթե բան պլատֆորմա պետք, չգիտեմ, աուդիտորիա պետք, ինտերվյուա պետք եւ այլն, որ նստած բա խոսում է իրեն զոնտիկի տակից եւ այլն, խթրեմ, ես եւս բան պատրաստ եմ տրամադրելու։ Հարթակ, բայց մեր կոտ հասկես պիտամ։ Եթե ոչ, ես աջակցում եմ, ինչ ուզում ես, սարա։ Առաջ Հայաստան։